էլ բարով խերով արեցինք։ Այո, այսօր համտեսում ենք նկարահանում։ Հոտով ծիրան եմ գնել, հուսով եմ համնել հոտի նմանա։ Բերեցի լրիվ հերոս։ Ես էլ գիտեմ դեռ գնում գալիս ես։ Ապրես։ Նույնիսկ ժպկաց։ Սիրտս բացվեց մի քիչ։ Արամ ջան։ Ինչի բացվեց սիրտը Թեղինե ջան։ Ահագին քաղցր բան գնեցինք։ Ասելով։ Բայց դրանից չբացվեց։ Արամ շիշտ ծարավ եմ։ Ուր կուզեր քեզ տանեի այսենք։ Այսինքն մտածում եմ։ Ինչ ես մտածում, հլա ասա տեսնեմ իրար հետ նույն բանն ենք մտածում։ Իմ հարգելի, իմ սիրելի, իմ պաշտելի, պատկառելի հայ ժողովուրդ։ Այս ալիքում վաղուց համտեսում, խնջույք պարահանդես չենք կազմակերպել, բողոքելու տեղ ունեք, իրավունք ունեք, մեղավոր ենք։ Այսօր հայկական խանութ գնացք։ Աչքիս բան կոտրեցի, չէ, չկոտրեցի, լավ պրծանք։ Ասեցի հայկական խանութ են գնացել, հայկական խոհարարականում ենք համտեսում։ Լիքը քաղցր բաներ եմ վերցրել, այո, մեղք եմ գործել, բայց արել եմ։ Երեխեքը չդիմացան, Բրանիկ կոչվածը արդեն համարյա վերջացավ։ Կոնֆետները որոշել եմ սուրճ տնեմ, հատիկ, Այն որ փոքր ժամանակ բոմբոնյերկա էինք բացում, հատիկ կծում ենք, տեսնում ենք, որը սիրում ենք, ուտում ենք, որը չենք սիրում, հետ տեղն էինք դնում։ Կոնֆետները այդ օրն եմ գցելու։ Բայց թող սպասեն, վերջում սուրճը կդնեմ, կնստենք։ Ինչ եմ գնել։ Առաջին անգամ տեսա, որ այս տուփովները ունեն օրգանիկ non-GMO, այսինքն չեն թունավորել։ Ուզում են հələ մի քիչ էլ ապրենք։ Չսրսկված է non-GMO-ն։ Բայց արի ուտես, միևնույն է բոված է, թեպետ խանութում մի տիկին ասում էր, սրանք գույնը ավելի բաց է, սրանք բոված չեն, բայց որքանով ես գիտեմ, այս գույնի հնդկաձավարը բոված հնդկաձավար է, կանաչ գույն է, չբովածը, ավելի առողջ հարար է, բայց հայկական խանութներում համենայն դեպս չեմ հանդիպել, բայց քանի որ տուփի վրա հուսադրող նշան կար, որ ասենք թե սրսկված չի վերցրեցի ժողովուրդ, երազանքները իրականանում են, երբեմն տանձի, վայրի տանձի կոմպոտ եմ վերցրել, չգիտեմ նման ալինելու բաբուի սեփած կոմպոտի համին, բայց ասեցի վերցնում եմ, վերցրել եմ, պետքա փորձեմ, իսկ ում եմ սպասում, որ չեմ փորձում, դուք եք հարցնում, չեմ սպասի, բանն էլ է շատ սիրուն, շատ հեշտ բացվեց, մի հատ հիմա սա պետք է, որ անուշ բույր ունենա, հիմա հոտ ենք քաշում, նման է, գիտեք ինչ հոտա, մի քիչ թթված քացախա հոտ ուներ, չէ, հիշում եք, մեկ լավ սարնա, համը տեսնենք, մուրազներս, փորկերս չմնա, երեխեքս դժվար սեծ բաներ չեն սիրում, հատիկներն էի սիրում ես։ Արքա այդ ինչ ձայներ ես հանում, մարդիկ ինչ կմտածեն, անջատի մեր հելը դասեր սկսի, Արքա! Առավոտ գիշերով օգտվելով, որ մայրը համտեսում է, երեխաներով չի զբաղվում, փոխանակ դասեր անի օնլայն, նստել օնլայն խաղ է խաղում, Արքա ես տեղից նայում եմ, նման էր համ, նա էլ հատիկ ուտեմ էլի ժողովուրդ ջան, ինչի համար էի, ի վերջո ես դա արել։ Հարապես, համով բաներ եմ արել, մեր տղան զարթնեց, այմեկ կարող վայրի։ Դասի է։ Ու դասի էի, ես էլ երեխեքիս հասցեին իմ չեր ասես, որ ասեցի, ասում քնած ենք, ետ է զարթնել։ Ինիկողները։ Ինիկողները, հա, ամեկ տան Դասս ինքն է, հա։ Okay, լավ անցավ դասը։ Վայրի տանց կուտես, ինչի? No, thank you. Փափուկ է շատ, իմ կերածը ավելի, իմ հիշածը մի քիչ ավելի պնդոտ էր It's wild pear, baby pear
Արմենիայում էինք, այս գյուղից բերում էինք տանձը, մամաս սարքում էր ու շատ համով։ Այն շատ համով էր։ Այս ոչինչ, ոչ կուտեմ, հետո կսառացնեմ, աչքես կփակեմ կուտեմ։ Բրանիկա արա մաման։ Կերել ես։ Դու ուր էի, որ ես ուր էի դու։ Չգիտեմ դու ուր ես։ Ես էլ արքան, մենակ արքան նստված իմացա, որ արքան իսկան չի ուտի արքան։ Երկու հատ ուրեմ առնավն է կերել, 3 հատ արքան է կերել։ Ամեն ինչ նշում եմ ինձ մոտ, ով քանի հատ կերավ։ Լուրջ հասկացաք, ապրեք, մալացեց։ Մտխում եմ լավներ, արամ կաղում է տանձի համը տեսնես, հելը վրա տեսել է։ Կաղա դուրըտ գա։ Բույրը շատ նման է, Տանձի գինի։ Տանձի գինի, հա, մի քիչ ինձ մաճառա նման համ ունի, հյութը պտուղից ավելի համով էր։ Լավ, քաղցրել չի շատ, բայց լավ, համը լավն էր։ Սոկը լավն էր։ Հայկական է արամ։ Չգիտեմ։ Չեմ ճանաչում։ Հայերեն ոչ մի բան չտեսա։ Օհա, հայերեն է գրված։ Մի քիչ մեծ գրեք ժողովուրդ ջան, որ տեսնենք հայկականը։ Թափանցիկ տարերով է գրված հայերենը։ Շատ, նայ հələ։ Ինչ մարմանդ գրած է։ Ինչ մեծ գրեք, որ լավ հպարտորեն երևա հայկականը։ Ինչևից է գոհ եմ, լավն էր։ Հյութը շատ լավն էր։ Բայց շարունակելով մեր խնջույք պարահանդեսը հաճարով իհարկե խնջույք պարահանդես այսօր չենք անելու, բայց հաճարը մեր տանից անպակաս ասել եմ, որ սուշի ռոլ ենք փաթաթում սրանով, ալիքում էլ պատրաստել եմ, շատերն էլ պատրաստել ու սիրահարվել են հայկական սուշի ռոլերին։ Շատ համով է ստացվում ու ավելի օգտակար է, 1000 անգամ։ Այսպես, Արամ ջան, քեֆի պատրաստվիր, շպրոտ եմ վերցրել, սիրում ենք մենք։ Երբեմն ես ու ամուսինս բացում ենք կոնսերվան, ինչքան ենք կերել, չէ, փոքր ժամանակ, երիտասարդ ժամանակ, նենց չի, որ հիմա ահավոր ծեր ենք, բայց նենց էլ չի էլի, որ ինքան ջահել ենք, չենք հասկանում ինչա կատարվում ես կյանքում, բայց հիմա մի հատ պատարակ հաղ բերեմ, բացում ենք, և մի դամոց կաղա դու հաց չունենաս, ունենք, մի հատ հացի վրա դնենք, համտեսենք։ Ուրեմն, սա իհարկե իսկ ծումրուն ես եմ ուտելու, բայց շատ համով այս շպրոտը, բանով, գծու պղպեղով, կիտրոնի ճզմած հյութով, մեր հացնի է, քեզ առանց կիտրոնի, առանց մի բանի, չէ արամ, ձեզ ինչպես կիտրոնով, թե առանց կիտրոն, իսկ մոտ ժամանակներ է լինելու, հնարավոր է լինելու իրար ինչ-որ էկրանի միջոցով բան փոխանցել, մենք չենք լինելու այդ ժամանակ, հա, հանգիստ կարող եմ ասել, բայց լինելու է, ուրեմն, այսպես, տեսկա խոստումնալից, հա, պոչերը ոնց չի սիրում ժողովուրդ, հիմա այս պոչը կհեռացնենք, այլևս, ոչինչ, այդ կողմի վրա դնեմ, այս կողմենքում չգնամ, այս հասարակը քո համար եմ սարքում, ուրեմն, այսպես, այս վրան ուտեմ վարվեմ, չէ, էդ եք ուզում, ամոտ, արգա հերիք է երկես, դասերը տարա, երկելուց էլ, դասեր անելուց էլ է երկում, գնաց ժողովուրդ, Լավը չէ, ուտվում է, լավ կծու էր, համով է, ամեն սոված էի, ագի, շուշկի, շուշկի, չի ասում, մենք մեր ձևը ունենք, Էյքով մեզ հիշեց,
Hello? Hi, good morning. This is Mrs. Conley calling from Connections Academy. Yes, hi. Hi, I have a PE teacher. Are you available? Yes, 1 minute. Online դասընթացների հետևանք ուսուցչուհիները տուն են զանգում։ Դե մի ճրճրացրա։ Դու բացում եմ։ Սա կփորձենք ճիշտ եք ասում։ Ոչինչ, դու եկավ չհարցրեցի։ Ոչինչ։ Կամ հաջող Ես չէ ուշ։ ուշքը չգնաց։ Իմն չգնաց։ Այս փրկեց իրավիճակը։ Դուք հենքա երկես։ Երկում են։ Որն ես քեզ։ Այսինքն մենք դեմ չենք, որ երգում են, բայց երբ որ աշխատում ենք, աշխատանքի պահին գալիս են միկրոֆոնով են երգում, ու նույն երգն են ախր անդադ երգում։ Բայց ստապ, ուսինը խոսում է։ Բայց թող վերջացնեմ նոր էլի։ Հանեց, թողեց գնաց։ Էս մի կողմ ժողովուրդ։ Անամոթաբար գնել եմ արևածաղիկ, թռչելու եմ, մի մասն էլ աղով բովելու եմ, թերթից կուլյոկ եմ պատրաստելու ու այդպես չրթելով գնալու եմ այս թաղերով, գնալու եմ աջ, գնալու եմ ձախ, գնալու եմ աջ, գնալու եմ ձախ, իմ արևածաղիկը աջ ու ձախ տարածելով։ Ով ճանապարհին ասի մի բուր կտաս, չեմ տալու, ասել եմ մամաս չի թողնում։ Տենց եմ որոշել, համենայն դեպս պլանը գծել եմ, այդպես է լինելու։ Պնդուկ եմ վերցրել, ասել եմ, որ հիմա միայն տնական նյութելա եմ պատրաստում, չբովված պնդուկը սիրում բովելու եմ ջեռոցում, ալիքում պատրաստել եմ նյութելա, որ փնտրեք հեղին է նյութելա, դուք էլ այդ ձևով պատրաստեք, հղումը կդնես ներքևում։ Հղումը նույնիսկ մեր հարգարժանը նեղություն կտա, իրեն կդնի, տնական շատ համեղ է, ուրիշ։ Ասեցին ես լոբին վերցրա, մուգ գույնը վերցրեցի, մի կին էր ասում, ասեց սա ավելի արագ է եփում, քան մուգ գույնը, փափուկ է, դե իհարկե թռչում եմ ձեր ասած ձևով, սոդա չունեմ համարյա, սոդայով լցնում, մի ճաշի գտալ սոդա եմ լցնում ջրի մեջ, հետո լվանում եմ, լավ փափուկ սիրուն եփվում է։ Որ ասես փափուկ սիրուն եփվելու է, 2 տուփ վերցրեցի, մենք լոբի սիրում ենք։ Դդումի սերմեր եմ, հիմա պարտադիր օգտագործում եմ։ Մի բուր այսպես թռչում եմ, հնարավորության դեպքում սանդվիչների վրա կամ ուղղակի հենց այդպես բերանս եմ գցում, երեխեքին եմ փորձում համոզել, ամուսնյակս խելոք համոզվել է արդեն, ամենահարուստ հատիկներից, սերմերից մեկն է, սերմ եք չէ ասում, սերմա, բա ինչ է, փորձեք, ուզում եք, չեք ուզում, սիրում եք, չեք սիրում, չբոված, հում, սերմերը թռչեք, օրվա մեջ գոնե մի թեյ գթալել ուտեք, էլի լավ է, լիքը, անթիվ անհամար հատկություններ ունի, ու Լիլիթը կարդաց չեր վերջանում, այնքան օգտակար հատկություններ ունի։ Ասեցի, կարմիր ոսպն վերցրել, քանզի վասնզի, մեր հարգարժան օպերատոր Արամ Յայլոյանը օրը մեջ պատվիրում է բլղուրով կոլոլակը։ Բլղուրով կոլոլակն էլ, այդտեղ դիրարս չարչի դիրել, չարչ չունեմ։ Բլղուրով կոլորակը ալիքում վաղուց պատրաստել եմ, հիմա իհարկե նոր ձևով եմ պատրաստում իր համար, առանց սոխարածի, սիրուն ոսպը եփում եմ, հենց եփվեց բլղուրն եմ լցնում, համեմունքները, տոմատի մածուկ չեմ դնում, կարմիր պղպեղի մածուկ, համեմունք, չոր անանուխ, սիրուն խառնում եմ, մի քիչ ձիթայող վերջում ավելացնում եմ, կոլոլում եմ, շատ համով ու ավելի օգտակար է, տապակած չի, յուղը ասելով։ Ուզում ես լինկը դնեմ տակ։ Երազում եմ լինկը դնես տակը։ Ինքան ուրախացել է, որ պատրաստա նույնիսկ տեսանյութի հղումը տակը դնի ձեզ համար։ Չեմ հավատում։ Ես չենք արել։ Արաբական հացերը, որ մեկ խմոր անելու հավես չկա, փոքրերս պիցա որ պատվիրում են, դե գիտեք, մեր երեխաները պիցայով են մեծանում,
զորանում, հզորանում։ Միշտ ձեռքի տակ ունենում եմ սրանք կամ բարակ թորթիայի վրա էլ շատ լավ ալին, լամաճն էլ նրա վրա լավ լինում։ Հետաքրքիր բան եմ նկատել, ուղեք ինձ, եթե սխալվում եմ։ Նախորդ անգամները նույնիսկ այս լավաշի վրա կար ինգրեդիենտների մեջ կար յիստ, այսինքն խմորիչ, եթե չեմ սխալվում, որտեղ ես միշտ ուշադիր նայում եմ։ Չկա յիստը, խմորիչը չկա։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել լավաշ արտադրողներին, որ առանց, հուսով եմ, առանց խմորիչի են լավաշը պատրաստել, որտեղ լավաշին խմորիչ պետք չի։ Մեզ էլ պետք չի, շատ վատ բան է խմորիչը, ասել եմ, չէ, պատմել եմ, շաքարի հետ բազմապատկում է մեր օրգանիզմում եղած ցանկացած վատ բակտերիա ասեմ, բջիջ ասեմ, մի խոսքով փորձեք հեռու մնալ խմորիչներից եւ խմորիչով պատրաստված հացաբուրգերներից։ Հա, ահագին վերցրել եմ ձեր լավաշից, ապրեք դուք, գնեմ այն կողմ։ Ինչ-որ մենակ հանածելն են, բայց մեջը դրած լինեն յիստը։ Հայ։ Նա վստահ եմ ինչի պետք է դնեն, ասենք, իրանց համար էլ է ծախսը, ավելորդ գումար են տալիս, խմորիչ են առնում, պետք չի լավաշի խմորը մեծանա դառնա չգիտեմ ինչքան, պետք չի որ լավաշը ուռի, մեծանա մեծ հաց լինի, կարիք չկա ծախսել խմորիչ գնել, ասենք ձեր մասին էլ մտածեք, մեր մասին չեք մտածում, ժողովուրդ, բույրը տեղը ծիրան եմ գնել, իհարկե 90% վստահ եմ, որ բույրը հնարավոր է խափուսիկ լինի, բայց հույսը երբեք չի կորում։ Այդ ասելով ծիրան եմ գնել։ Գոնե տեսքը ասենք նման ասեք։ Ես սիրում եմ, որ մի քիչ փափուկ է ծիրանը։ Հիմա մի հատ ընտրեմ։ Հոտը զգացիր։ Մի հատ հիմա համտեսենք։ Այս կանչը թող համտեսի շատ ազնիվ անկեղծ կասի։ Արքա, հել մի հատ է դասերը թողեք քեզ ապակաչի, արի մի րոպե տղես։ Արի մի հատ ծիրան ենք թեյստ անում։ Ծիրան շատ է սիրում։ Անգամ ռուսականում է, բայց մենք անհամ, երեխես կերավ ասեց, հլա ասա, your honest opinion, ճիշտ ասա, կուզես ծիրան։ No. Kind of tastes sweet. Really kind of tastes sweet. Քաղցր ասում է։ Իսկ համը, how about the aroma, like the flavor? Kind of watery. Ջրի կա ասում է, ջրի համում է մի քիչ։ And like needs to be more sweeter, I think. Ավելի քաղցր պետք է լինի։ Իսկ Oh, this կողմերը one, պետք է this գտնվի։ side on top of is very sweet and not watery. Ասում ես վերևի մասը, մի մասը փափկած էր, ասում ավելի քաղցր է ու ջրիկ չի։ Հիմա ապերին խփես։ Հիմա ես կփորձեմ։ I'm playing a game. Ակա, մի քիչ ունի ծիրանի համ տղես։ It's like ծիրան, հա։ Ոնց չի որ չունի, արամ հələ դու համը տեսքո։ Կարծիքում ես, մի արա, վայ։ Խաղամ ասում։ Hey, stop։ Վայրենի։ Ախտոս։ Այ մագնա դասերը տարա։ Օ, գիտե էլի պետք է կարծիքացի։ Okay, ես էլ ասա։ This one's actually very sweet. Այս մեկ ասում շատ քաղցր է, որ թեստ տվեցի լավն էր։ Okay, thank you for your opinion. Վերջում կվճարենք ձեր վարձը կտանք։ Այս որ ինձ ասում եմ, կուզես պրյանիկ բացեմ ուտես, ասում եմ, չէ, գիտեմ, վիդեո ես նկարելու, կսպասեմ, ես ուզում եմ, դու ասում եմ, շատ successful, հաջողված, իբր հաջողակ, ինչ լինես, բլոգեր չասեց, չգիտեմ ինչ լինես, իբր հաջողված, ասում եմ, շատ կարևոր է, որ կարողանաս շատ փող աշխատես, ամեն ինչը փողով է, ասում չէ, հենց հիմա բացի կեր այդ պրյանիկը, իմ համար կարևոր չի ես, ասում համար կարևոր չի, որ շատ փող աշխատեմ, ասում բայր ինչի համար ես այս ամեն ինչը անում, ասում որ կարողանամ ձեզ պահեմ, դե ինքն էլ մտքում ասում դե պետք է փող աշխատես, որ մեզ պահես, բայց չասեց, բայց երևի մտածեց, արամ ոնց էր, Լավ էր, ված չէր,
Քաղցր չէ, բայց Շատ քաղցր չէ, լեզուս արտադրել կծեցի։ չի որ քաղցր լինի շատ։ Հա, դիաբետիկների համար։ Ծիրանի համար լավն էր։ Ճիշտ ասում, տեղ քաղցր է։ Երևում է որ ծիրան ես ուտում, էլի։ Ես միշտ եթե հոտը զգում եմ, դեղցնել ծիրանն էլ հոտ եմ քաշում նոր եմ առնում։ Դաժե մի քիչ ավելի թեթև էլ պետք է։ Չէ, ինչ դու ինչ ես խոսում։ Դու շնորհ չի։ Մենակ քաղցրով չի։ Ծիրանը պետքա շաքարը լինի Արամ ջան։ Շարբատ։ Ես սիրում եմ քաղցր ծիրան, հասած ու ոչ ոք ինձ չի կարող համոզել, որ ես ցոգոլ ուտեմ, տանել չեմ կարողանում։ Ցոգոլի կորիզն էի սիրում։ Բայց Ադիգա էլ կարևոր չի ասելով, շարժվում ենք առաջ դեպի պայծառ ապագա։ Պայծառ ապագայից դուրս ենք բերում նեկտարին։ Որ լավ պնդոտներն եմ ընտրել, եւի չեմ համտեսի, երեխեքն են սիրում։ Չէ, ես մեկը պնդոտ չեմ ընտրել, նույնիսկ ծակոտն եմ ընտրել։ Լավ բան չստացվեց, բայց լվանում համտեսենք, ոնց կասեք։ Ուզում եմ հիշում, սրանով է կծու պղպեղը կտրել։ Հա։ Դե ուրիշ ինչով է կտրել։ Ոնց էր ոչ մեկ չբողոքես, որ ծիրանը կծու է, պետքա կծու չլինի։ Որտեվ կծու էր այս պղպեղը։ Համլա։ Լույս նեկտարին կուտես։ Միշտ հարցնում են, ռուսականում են հարցնում, այս ձեր փոքր աղջկան ինչի չեք նկարում, ամոթ խածա ուշադրություն չեք դարձնում, նույն բանը հայկականում էլ է իհարկե ստանում, մինչև մարդիկ հասկացան, որ այս երեխան չի սիրում նկարահանվել, տես ախցիկ չի սիրում, այ ժողովուրդ ջան, ինչ է նշանակում երեխուն մյուսներից տարբերում եք, կամ ասենք դուք ծնող չեք, դուք ձեր երեխեքին իրարից կտարբերեք, մեկին ավելի ուշադիր լինեք, մյուսին ավելի պակաս։ Երեխեքին ծնողը հավասարաչափ սիրում, հավասարաչափ ուշադրություն է դարձնում։ Հիմա կողքից ով ինչ է տեսնում ու ըստ տարիքն է նշանակություն ունի։ Ոչ մի անչափահաս չի սիրում, որ իրան գրկեն, պաչպչեն, նկարահանեն, լուսանկարեն, կարող կան սիրում են, իրանք չեն սիրում, չեն սիրել ու էլ դժվար սիրեն։ Բայց Ադիգա էլ կարևոր չի ասելով, արա մի կտոր տամ սրանից։ Ասեց։ Ես էլ չեմ ուզում աչքերը փակեք, բերանները բացեք։ Նոր նայեք, ինչ ընտիր լոբի եմ բանարը, բայց ավելի շատ ոնց որ իշա լոբի լինի։ Իշա լոբի կարթը ես եմ հիշում։ Մի հատ խնդրում եմ կոմենտներում, իշա դամբուլը կար, Տարուշի բարբարով, ինչ ես ծիծաղում։ Տարուշի բարբարով և ամեն չի իշան կար։ Իշա ծիրան չկար, իշա դեղց չկար, իշա լոբի հիշում եմ։ Ինչ եմ ասում, իշա, որովհետև էշի պես բոյ, ասում է չէ էշի պես բոյում, բայց էշը բոյ չում են, խեղճ իր ամայնա, շուրիկի էշին չեք տեսել, նա աղանակները բոյով չեն լինում։ Չկնան չի են տենց ասում, այդ սալորը դամբուլը, կար դամբուլ, կար իշա դամբիլ, իպր ոսոնց մեծ էր, իշուն մեզ մեծ էր, հիմա չգինեմ, այս լոբիներին ես միշտ ասում եմ իշա լոբի, մի գուցե իշա լոբի չեն, տապակ սիրում, աղվոր լոբի են, կտապակ եմ, ուրիշ չեն գնել, մեր հայկական ազգային ազատագրական խանութից, հարգելի բարեկամներ, կոտեմից չեմ հոգնում, ամեն օր լավաշի մեջ կփաթաթեմ, աղը կանեմ ու հենց այդպես կուտեմ, առանց մի բանի, շատ եմ սիրում կոտեմ, պապս է շատ սիրում, ասում է շատ օգտակար է, լինդերի, թե չգիտեմ ինչ-որ ատամների կամ մի բանի համար կոտեմը հիշում եմ, ասում է շատ օգտակար է, հետո հիշացնում է, որ ինքը կյանքում ատամնաբուժի մոտ չի գնացել, ատամ չունի փչացած, ընկույզը, ամեն ինչ, պնդուկ, ամեն ինչ ատամով էր կոտրում, գարե պապիս, մամայիս պապան, ապարանցի պապս, համառ էր ապարանցի, կոտրում էր, մինչև վերջ, այ, Ոյ, սա ապարանցի պապիս նկարացից կտամ, այսօր մամաս ուղարկել է, թարխուն, սիրում եմ ես նրան, թարխուն, կոտեմ, ես կանաչասեր, կանաչիասեր,
կանաչ գույնը սիրող նույնիսկ կին եմ։ Եվ այդ ասելով հանում եմ հաջորդ կանաչին, ժողովուրդ։ Բայց ինձ ընտիր, իշա դանդուրըմ կա։ Բայց էլի տավուշի կողմի տատս, բաբոս չէին անում, մի փոքր ջրի մեջ երմանիչացնում հանում էին, սխտոր, քացախ, կարելի է նաև ինչ-որ բուսայող, ձիթայող ու աշխարհի ամենահամեղ, ինչ ասենք, նախուտեստ ասենք, ուտեստ ասենք, ադիգա, սիրում եմ, շատ եմ սիրում դանդուր, մեկ էլ դանդուրով, ոսպով, ապուրը, ժողովուրդ, այս ալիքում 2 անգամ եմ նկարել, այդքան սիրում եմ այդ ապուրը, ավելի ճիշտ մոռացել է, որ մի անգամ նկարահանել եմ, մի հատ է նկարահանեցի, հիմա շատ հնարավոր է, էլի հանկարծ մոռանամ, մարդ ես, մի հատ էլ պատրաստեմ ոսպով, դանդուրով ապուր, ինչ համեղ ա երեխեք, ժողովուրդ, մարդիկ, բարեկամներ, հարազատներ, փորձեք անպայման, հղումը կդնես, թե թող փնտրեն գտնեն, դանդուրով ոսպով ապուր ա անունը, և կանաչ եմ սիրում ասելով, Citrон, որ կմտածեի հեչ փոքր ժամանակ տենց առանձնապես ուշքս չէր գնում citroni համար, շատ թունդ էր իմ կարծիքով, բայց արի ուտես citrone իմ կարծիքով թագուհի կանաչի, այդ իրա բույրը, անուշահոտությունը, ցանկացած հատկապես մսային ուտեստների է շատ լավ համոհոտ տալիս, ինչի եմ վերցրել, եթե մսային ուտեստ համարյա չեմ պատրաստում, աղցանի վրա, լոլիկ աղցան, ֆետապանիր, շատ համով է լինում, աղցանի վրա շատ համով է թարմը։ Տեղ ենք հասնելու հեսա, չմտածեք։ Դե Գորիսի լոբին սիմվոլիկ վերցրեցի, որովհետև կինը, որն ինձ վրա բարկանում էր, որ սա բոված չի, նա բոված, ասեց Գորիսի լոբին ինչի չես վերցնում, ասեցի կվերցնեմ, սա վերցեց, ասեց Գորիսի լոբին վերցրա, ասեցի ետ էլ կվերցնեմ, Գորիսինն էլ կվերցնեմ, ինչ ասեք կվերցնեմ, ոսպն էլ պատմել եմ, ոսպել եմ շատ հաճախ պատրաստում, ոսպա էլի, ոսպի ինչը ցույց տամ, սա մանր է, սա խոշոր է, ինչ ոսպակեր ենք, չէ, ես սիրում եմ, ամուսինս էլ է շատ սիրում, հարգելի բարեկամներ, պատրաստեք, շիշվիկ, Շուշան, չէ, Շուշան էր, հա, Շուշանի մարինատնա, միշտ սիրել եմ, միշտ կսիրեմ, Հայաստանին նեշացում, սա էլ է Հայաստանից բերված, համենայինք, կարող շատ քացախ չդնեն մեջը, էտ է կարևոր, նորից, մի հատ քանի հիշում եմ բացել է, պապիս նկարը ցույց տամ, պապիս ու տատիս, մամայիս, պապայի, մամայի նկարները, տատիս ինչ բարակ, նորփիկ, ամեկ պապիս հոնքերը նայեք հելը պապիս, բեխերը, մինչև վերջ պապիս այս բեխերն իր հետ պահել է, տատիս ինչ նորփ է, չէ, ես էլ մամիլովին սիրում բարակ ոտքեր ունի, մի խոսքով, հեյ, բան ենք նկարում, սպասեք, վերջացնենք նոր ձայները կհանեք, փորձենք Շուշանի թթուն, միշտ սիրել եմ, պապաս էր ես շատ սիրում, ման պետք անեմ, մեկ ջրի տակ պահեմ, այդ քացախը համը գնամ ու կուտվի, իստական արաղով կուտվի, երեխեքն իրար են ուտում, ոնց հասկացաք, արքա, հիմա ես ոնց կարող եմ փող աշխատել, վիդեո նկարել, եթե դուք անընդհատ խանգարում եք։ Dad, can I have a car? Give me a car. I'm telling him to give me a car. I'm telling him to buy me a car. I love you։ You live on a car. Տալվա ինքնուրույն։ Բայց էկու լոբե կանգնի։ Let's stop. Այս ոչինչ, տենց ուշքս չգնաց ճիշտը որ ասեմ։
Իսկ իրականում ինչի համար էի գնացել հայկական խանութ։ Ասենք երեխան կես ժամ, ես սովորացրել եմ ամեն մի ինքը կես ժամ լվանալ։ Գալիս է ռոբոտը ուտի։ Ակա դու կեր տղես։ Ռոբոտը չի սիրում դրանից, ռոբոտը շատ է հասկանում։ Դուր կտամ այլ։ Այստեղից Իրանը սենց մենչից շատ հազվադ է տա, որ կարող ես պճխով է ու գնացիք ձեր սենյակ, ու արդեն համորգը կարող ես անել տղես։ Գնացել էի կերասի հետևից, բայց որ կերասի հեղինե ջան, այն կերասի, որ այդպես էլ չգտա, թափանցիկ երակով կերաս է ուզում սպիտակ, հիմա պետք է լվանամ, այս տարի սպիտակ կերաս չեմ կերել, երազանքել կպահեմ, բայց այն մեր նոր մի քիչ փափկություն ուներ, հիշում եք այդ կերասը, հիշում եք, ոնց չեք հիշում, այդ լվանամ կերասների համնել տեսնենք, երկու տուփ եմ վերցրել սրանից, սա լավը չէր, հազիվ մի հատ նորմալը գտա և իհարկե իշաշլոր էլ եմ գնել ինքան լավն են սրանք ժողովուրդ, ես կփորձեմ մի հատ, աղով կփորձեմ ձեզ համար մարդ ես կարող է ռուսականի համտեսումը չեք տեսել ոնց եմ փորձել, իմ ջարդ ռուսախոս հետևորդները շատ ունեմ, ովքեր նայում են ինչ-որ բան վերցրել եմ, իրենք էլ են գնում խանութ, հատուկ դրա համար, ինչ-որ մեկը գնացել ես շլորներ առել, ասում ամեն ինչ գնել եմ քո խորհուրդով, ոնց որ շատ բաներ եմ ասում գնելու, մենակ ասում սրա համը չհասկացա, դրա ինչն է համով ասում որ այդքան հավեսով կերար, ասում բայց նենց կերար, որ մեկ-մեկ հենց տենց ուտում եմ, ասում քեզ հիշում ուտում եմ, հիմա ես կլվանամ, խոստանում եմ, ու մի հատ կհամտեսենք։ Ես վերջացնում ենք հեսա, ուրեմն, հարկիլի բարեկամ, այո, հեսա վերջում ենք փորձում, ուրեմն, առաջինը, այս համեղությունն եմ փորձելու ձեզ համար, ոչ թե ինձ համար, այլ ձեզ համար, մի հատ կգծեմ, աղը կանեմ, աղեք, չես թողում մամայի ճպճպոցը հանգիստ մարդիկ լսան, մենք լավ ճպճպացնում էի, շատ համով է, ու հենց աղով է շատ համով, այս վերցրել եմ ճիշտ ասած, որ թթու դնեմ, շատ համով թթու է լինում, բայց հիմա Այսի կարևոր չէ, սպիտակ դիրասն եմ փորձեմ, երազանք եմ պահում, եթե սեզոնը բացվում է, միրգը դեռ չեմ կերել, առաջին անգամ եմ կերում, երեխեքիս պես խոսացին, միան երազանք եմ պահում, որը չեմ հիշում կատարվում է, չի կատարվում, որտև չեմ հիշում ինչ եմ պահում, ամեն տարի մի բան եմ պահում, բայց այս տարի մենակ մի երազանք եմ պահում, ինչ ուտում եմ, ինչ խմում եմ, աստղանքնում, մոմ եմ վառում, ինչ կա, մի բանի մասին եմ պահում, այն որ դուք էլ եք պահում, այդ գնաց։ Լավ է քաղցր է։ Խնդրեմ, համեցեք։ Մատը չէր, իմ կերածը։ Մատը ուտեմ։ Ես մեկ որ ականջով ենք կախում, ես շատ կարճա չեմ կարող կախել, ցավոք սրտի։ Ոնց էր։ Քաղցր էր։ Մեկի ես մեկի դու։ Այս մեկի կորիզը կուր կտամ։ Ոնց էր կնիկ կլինի էլի։ Երազանքս կկատարվի։ Ուրեմն մի հատ էլ ես կարմիր արդեն կերել ենք, հեչ հաջող չէր, ինչքան կերել եմ կամ թթվաշ էր կամ թթվաշ է։ Սրա համեմատ կարմիրը թթվաշ է։ Բայց իսկ ուտենք կվերջացնենք, այս կերասը միշտ այսպես է չէ լինում, ափսերի մեջ լվանում ես, սիրուն դնում ես, գնում գալիս լավ էր ուտում, ու տակը մնում այն քրչոտները։ Քրչոտներն էլ կոմպոտի մեջ ենք դնում։
Լվան չէր։ Արեն գիտես չէ որ կոֆեն վերջանում է։ Խայտարակ ենք լինելու։ Այնքան լավ լոլիկ եմ առել։ Նա խմել նայեք։ Տեսքը շատ լավն էր, ասեց համովել է։ Լոլիկի նման լոլիկ։ Այստեղ պատմել եմ եւ շատ եմ ասել, որ շատ հաջող լոլիկ են վաճառում, հատկապես սեզոնին, հիմա այդքան էլ սեզոնի չի, բայց նման էր սեզոնին։ Ու ասում են Ֆրեզնոյից են բերում, որտեղ ֆերմերները հալալ զուլալ աճեցնում են, հոտը լավն է։ Հիշում եք, այս իրար հետ հիշեցի, որ լոբին տապակում էին մամաները ձվով, սամիթով, հետո էլ թարմ լոլիկ էին կտրում, լոբին ձվով էին կուտում։ Չէ, լոբին լոլիկով էին կուտում, ով է հիշում, թող ձեռք բարձրացնի կոմենտներում։ Մեկ նմանում աղանեմ ուտեմ ձեր համար։ Լվա հեղիներ, այս փոքրիկ ուտը։ Մի րոպե։ Շատ կարևոր է լոլիկը առաջի կծը ոնց կկծեք։ Ինչու։ Կարող եք ասել։ Ասենք որ եթե չեք ուզում ցայտ աղբյուրի պես մի բան անեք, դիմացինի նկատմամբ կարող եք ավելի զգուշ կծել։ Կամ կարող եք դանակով կտրել, կուլդուրական դանակ պատարակաղով ուտել։ Ես լոլիկը սիրում եմ կծելով։ Մեկ էլ հիշում եմ լոլիկը, Հայաստանում լավ լոլիկը սենց բանով կիսում էին ձեռքով, իրար որ դանակ չկար, ասենք ձեռի տակ դնում էինք հանդը, ասենք չէր լինում դա, սիրուն կտրում էին, ու սենց այս բանն եմ հիշում, ես մեծակ թավշյա բան ուներ, չէ ոնց որ, հետաքրքիր ամեն անկապ բաներ եմ հիշում, ու հենց սենց ձեզ հետ խոսելիս եմ հիշում, սենց կիսում էինք, աղ էինք անում, Մատի չէ, համով է, նման է լոլիկի։ Համով է, կավի համով է, կաղցել է նույնիսկ, ոնց որ վերջ, վատ չէր մեր համտեսում պարահանդեսը, սրանք արդեն իմաստ չունի փորձել, ես էլ երեխեքը սիրում են մեկում մեջ վերցնում եմ, ոչ նմեկներ մի բարի պտուղ չի, Այս անգամ ռուսական պեչեն, ով է հիշում, ես էլ եմ մանկություն եմ գնացել, դրա համար եմ առել այս սովորական պեչենիներ են, որ երեխեքին թեյով տալիս են, հիշում եմ գյուղում, հիմա որ հիշում եմ տածում եմ ոնց է ես այդ զզվելի թեյը խմում, թեյի մեջ էին փրթում լցնում այս պեչենիը, քեզ տվել են տենց թեյարան պեչենիով Պեչենին տակնում ճամբարում Հա, բայց ես հիշում եմ գյուղում թեյի մեջ էին լցնում Ով հիշում է թող գրի կոմենտներում, ես ճիշտ եմ հիշում Հիմա մի հատ սուրճ եմ դնում, մեր վերջին արամ մնացած սուրճն է Այս ուղիղ 2 բաժակ մարդիկին մի մարմին սուրճ է մնացել Ու այս կամփերտներն ենք համտեսում Ու վերջացնում ենք մեր ելույթը Սաղ շուրտուր է Հարկ եմ անում Տեսակ չէ, ճիշտ էի ասում Ապսեներս է, բաժակներն էլ հանեմ, ժողովուրդ ջան Ապսել հանեմ ձեր խաթր Մեկ չեմ կարևորում, ապսե, չգիտեմ սուրճի հետ ես դիրեն դիր Կարևորը սուրճը բաժակ ունենա Էդ է կարևորը Ապսեն այդքան էլ կարևոր չի Չուրնաչկա չափով եմ լցրել, շատ եմ լցրել Առավոտյան բաժակների չափով եմ լցրել Առավոտյան սուրճը մեծ բաժակով ենք խմում, կարգին Սա ավելի ճիշտ մեր երջանկության, հանգստության, հակաստրեսային սուրճն է ու այս բաժակները շատ են օգնում իրոք, որ ստրեսաթափ լինենք Այս կողմ հիմա կանֆետները լցնեմ Մի հատ սիրուն կանֆետնիցա է, ինչ ասում են, ինչ ունեմ ես տենց աման Հիմա գտնեմ ինչ ունեմ ու անցնենք դրախտի այգի
Ես կոնֆետներ չունեմ, բայց արի ուտես նայեցի մամայիս ուղարկած կոմպերտնիցան։ Սրանք շատ էի սիրում ես ամանները։ Աներեսաբար ասել եմ Լիլիթի հետ ուղարկի ինձ ես ամանները։ Ու մամ, գիտեմ որ նայում ես, եթե սրապես ուրիշ էլի սիրուն ամաններ ունես, լավ, փաթաթի սպասի տեսնենք ինչ ա լինում, որ ուղարկես։ Էլի աներեսաբար ուզեցի։ Մամա շատ սիրուն ամանեղեն ունի, ապակեղեն ունի շատ։ Այ կանայք թուլություն ունեն։ Ես չունեմ այլևս այդ թուլությունը, ինձ համար հիմա պարզ ապակյա կամ սպիտակ առանց նախշերի։ Բայց սա որպես մամայիս ճաշակով, մամայիցս եկած ոնց որ գսիրեմ որ ուրեմն տեսնենք ինչեր ենք վերցրել ժողովուրդ։ Լաստիճկային բոլորը ծանոթ եք, լաստիճկայի հետ չեմ ծանոթացնելու։ Կարով կանեմ հիշել, բայց համը չեմ հիշում։ Սա կփոխենք։ Վերցրել։ Այսքանը ես ուտելու եմ, քաղցրանամ, քաղցր կինը դառնամ։ Ֆիլմ կար չէ, քաղցր կինը, Գունդրևան է խաղում, շոկոլադի գործարանում է կարծեմ աշխատում, ով է հիշում այդ ֆիլմը։ Այս չեմ փորձել։ Ինչա գրած, ռուլադա։ Սրանք սիրել ենք փոքր ժամանակ, բայց պտիչը մալակո էր, սրանը պտիչը սլաստ։ Ոնց որ նրա քույրն է։ Զեֆիր միշտ սիրել եմ, միշտ կսիրեմ։ Վանիլայինն է, այս մեկը չեմ փորձել սրանք։ Հատել եմ զեֆիր, հա։ Այս էլ ինչ գլազիրովն է։ Չգիտեմ դա ինչ է նշանակում, եւ իրան գլազուրով։ Ինչ եմ վերցրել, ոնց որ վերջ։ Օ չէ, էլի պետք է լինի մամայիս։ Մի հատ կոնֆետի նկար էր ուղարկել մամաս։ Ուրա։ Ասեց անպայման այդ կոնֆետը փորձի։ Հա, ասեց սառնարան դիր, ես էլ խոսացի, ասեցի մամա, արել եմ քո ասած կոնֆետ, ասեց դիր սառնարան, թե ձեր մոտ շատ շոկ է, կհարվի, էֆեկտից կընկնի։ Համը չեմ տեսել, ճիշտ եմ ասում, հետ կոնֆետային ախորժակ չունեի։ Ինչ-որ լիլիա, զալատա լիլիա, ես էլ կփորձենք։ Եվ այսպիսով, իմ ետևից դեպի դրախտի այգի։ Սպասի, մաուզած չուզած ես մարդկանց երազած սկուտեղը պետք է բռնեմ։ Լիլ, մենք մի հատ դուրսն ենք։ Որ եղանակ է։ Սառն է հա եղանակը։ Արևին մի խապնվեք, ուրեմն ինչից ենք սկսում, մամայիս կոնֆետից կսկսեմ ես ոսկե շուշան, հա երևի, ասում էր մեջը չգիտեմ ինչով, կարամելով, ես մեր ծառի ծաղիկներն են թափվել, չեմ մաքրում իմ կարծիքով, չէ էլ արդեն սիրուն չի, ինքան սիրուն թափվում էր, մի ժամանակ կապույտ էր, կապտամանուշակագույն։ Մի քանի կոնֆետի համ ունի, համ իրիսի համը ունի, համ են, ինչ էր անունը, այս մասկվիչկայի համից մի քիչ ունի, վատը չի, համ քեզ չն տայի, չի սիրի ես համը, համը խտացրած կաթի համ ունի, չէ, մամ, ինչքան էլ որ քեզ հարգում սիրում պաշտում եմ, այս կոնֆետը իմ սիրած կոնֆետը չի, վրդ։ Այսպես, այս զեֆիրները վերջում թողեմ էլի, զեֆիրը ուրիշ պատմություն է, հուսով եմ համով է լինելու։ Այս պտիչը սլաստը, տեսնենք մեր իմացած թռչնիկաթի համին մոտ է, թե ուղղակի այդ համի տնազն է։
Երևի սլայսի վրա ուղակի սենց գծեր կա ժողովուրդ ջան, եթե ուզում եք տարբերել պտիչե մալակոն պտիչե սլայսից, ոնց որ ձեզ հնարավորություն է տրվել։ Հարամար իրար հետ էլի ես այս տանջանքին երկար չեմ դիմանա։ Մատը չի։ Մոռացա ցույց տամ, չնայած բոլորս էլ այդպես ենք չէ կերել։ Կողքերից այս շոկոլադները պոկում էինք։ Սկզբից շոկոլադներն էինք ուտում, իբր այդքան համով մասը չի։ Իմ հիշելով ես շոկոլադը չէր որ սիրում, այդ մեջի փափուկ այդ զեֆիրանման բանն էի սիրում։ Մատը չէր։ Մի հատ էլ ֆրտ։ Մանչ ասեցիք օպերատոր ջան, այդպես էլ չիմացանք։ Քաղցր բաներ, հա, դե կոնֆետները այդպես քաղցր բաներ են։ Քաղցրությունը մի քիչ ավելի շատ։ Շատ էր։ Այս ոսկե գույնը փորձենք Ռոշեն։ Ինչ անուններ են, չէ՞ դնում։ Ինչ անունը Ռոշեն։ Սրա թղթի վրա ուղղակի այդ մի բառն է գրած։ Որով լավ չի հասկանում, մի քանի անգամ գրեն, որ հասկանա։ Սա Ռոշեն է։ Ասիկա ինչ ձայներ։ Երկեր պարզապես։ Այսքան թուղթ են փչացրել, որ այս բուջուր կոմպերտը դնեն մեջը, բայց ավելի մեծերն է դալինում։ Այս դու չես սիրի։ Մեջը քունջուտի բաներ է։ Արամ, բայց վատը չի։ Քունջուտը, թե հա, քունջուտա։ Սպիտակ շոկոլադա, սև շոկոլադա իբր մնացածը, բայց այդքան է սև շոկոլադի համ տնի։ Քունջուտի համն էլ այդքան ուժեղ չզգացի։ Ոչինչ, Ռոշեն այդքան էլ վատը չի։ Մեծ այս կապույտն եմ ուզում, կոկոսի համով մի հատ համը հեռացնեմ, Ռոշենի։ Հետո կոմենտներում գրեք, դուք այս կոնֆետներից որն եք սիրում, ասենք դուք, եթե փորձել եք։ Ձեր սիրածը որն է, կամ որը խորհուրդ կտաք փորձել։ Այս կոկոսի մասին է։ Ինչ անունը։ Միլեցկո, երևի ինչական է, պոլսկի, կարևոր չի։ Ոչինչ, մտածում էի Bounty համին կլինի, Bounty սիրել ես, դու չեր սիրել ես, ես էլ էր շատ սիրում, այս տեսակ, որ կոկոսով կոնֆետ եմ տեսնում, միշտ մտածում եմ Bounty համին կլինի մոտիկ, դրա համար վերցնում եմ, սև շոկոլադա, կոկոսը այդքան ուժեղ կրեմային չի, ոչ էր սուր է համը, կարող է դուրդ գա, բայց Bounty չի էլի, Bounty-ն համով կոնֆետ է։ Ոնց է։ Լավ է չէ՞։ Դե ուզում էի ստուգին դուրդ եկա։ Ֆրտ։ Եվ այսպիսով հիմա լրի վստահությունս կորցրեցի։ Մեկ էլ ինչ եմ շատ սիրել, դուք էլ եք դա շատ սիրել, չխոսակ, սիրել եք։ Այսպիսով մեջը բալով, լիկյորով արգելված կարելի ասել։ Հիմնականում այդ կոնֆետները ցամաքած էին լինում, լիկյորը մեջից ծոր տված, շաքարակալած, բայց մեր ուրախությունը այդ մեջի բալն էր։ Հիմա սա բալով է ոնց որ, ու շատ նման է մեր իմացած են, որ տակից ծոր է տալիս, կողքից ծոր է տալիս։ Տեսնեմ, մնացել է մեջը այդ լիկյորը մեր սիրած։ Մոշկը սիրես, կուտես կեսը, վատը չի, ճիշտ եմ ասում։ Կոնֆետի վատը որն է։ Վայ, կոկոսը ինչ է։ Այս լավն էր։ Չեղաստերից կոկոսն լավ է։ Ենքան կոնֆետ չեմ արնում, որ ինչ կոնֆետ արում ասում լավն է։ Ասա որ լավն էր ես։ Այս նման էր։ Կարգին կոնֆետ էր։ Կոկոսի համեմատ։ Լավն էր։
Շարժվում ենք առաջ դեպի պայծառ քաղցր ապագա։ Ես էլ չգիտեմ ինչա։ Օ, կարամել, հա, տեսա թերամիսու կարամելա։ Ոնց որ մտածում եմ պետքա որ համով լինի։ Կակաոյի մեջ է թաթախած ուղակի, ինձ թվում է նույն այս կոնֆետը պետքա լինի, բայց կակաոյի մեջ թաթախած։ Ոնց որ գիտես ինչ լինի, ռակովի շեյկա, իմ սիրած կոնֆետներ, փոքր ժամանակ, բայց ասացիդ պես չեղած տեղից էտել էր կոնֆետ, էտել կուտեինք, ոչինչ, ատամեր կջարդեինք, նույնս չեկավ, կուզես փորձես։ Նույնպես ռակովի շեյքա սիրել եմ։ Հա, դե ոնց որ քեզ քո սրտով տվեց, սիրեցի, խրթխրթանա։ Ռեկորդ եմ խփում այսօր ինչքան քաղցր կերա։ Օ, ես կարովկան եմ ուզում փորձեի։ Իմ հիշելով կարովկան սիրել եմ, մեջը մի քիչ sense բաց կարամելագույն միջուկ էր ունենում։ Չէ, sense չէր իմ սիրած կարովկան, sense շոկոլադային չէր։ Հենց ինքը ամբողջությամբ կարամելի գույն էր, գծում էր մեջն մի քիչ ծորուն էր կարամելը։ Դե հացի խանութներում էին ծախում, քառակուսի վերևներով, չէ։ Trader Joe's-ում էլ կա, բայց այդ նույնը չի։ Այդ ո՞րն է։ Ուրիշ քառակուսի պլիտկի պես։ Հա։ Մեջից կարամելը ծորում էր։ Դա բատոններ արա։ Հա բատոններ, բայց այստեղ էլ կա նույն համը չի։ Այս ոչինչ, ինձ ուշքս չգնաց, կուզես չես սիրելու։ Ինձ կկատնա, չգիտեմ ինչ համա, բայց ես ուրիշ բան էի պատկերացնում, լավը շատ չեմ վերցրել։ Ես սիրում եմ, ես սրանք ես մասկվիչկաները սիրում եմ, էլ չեմ փորձի, դուք էլ գիտեք, դուք էլ եք սիրում։ Սիրում են մարդիկ։ Չէ, հեղնի ջան, ախր մենք այդ չենք սիրում եք, շատ համով, կոմպերտա, ես սա սիրում եմ, սիրել եմ և կսիրեմ, հավերժ, forever and ever and never։ Ինչ բար գիտեի, ասեցի։ Կարող ես չէի սիրում։ Հələ փորձի։ Այս էի սիրում, բայց համով չէր էսի։ Մի բան են չէր։ Կարծեմ դու չես սիրում, մի անգամ տվել եմ։ Ոնց որ մեծահոգաբար կիսվել եմ քո հետ։ Այս էլ տամ ասում առիթից օգտվելով նկարահանվում ենք, որ ուզեմ քաղցր, շոկոլադ, մոկոլադ, հո չի ասելու չէ։ Դու տեկավ։ Sis candy-ը որ կամ։ Հա, sis candy-ի ինչ որ butterscotch մի հատ կոնֆետի անման, ճիշտ է։ Ու դու չես սիրում այդ կոնֆետը։ Ես սրանց ինչը դուրս չի գալի, որ շաքարը զգում ես, այդ sis candy-ի կոնֆետների մեջ ասենք զգում ես, որ շոկոլադ ես ուտում, բայց շաքարը չես զգում, չգիտեմ ոնց բացատրել։ Ալ մի բացատրի, մարդիկ քեզ արդեն լավ հասկացան, շաքարը զգում ես։ Շաքարը շատ է։ Էլ ինչ նորություն էինք վերցրել, չէ, կարովկան փորձեցինք։ Օ, ես նրանք եմ պահել, ես էլ փորձենք ժողովուրդ, այս ռուլադա, ինչ լուրջ անուն ունի, չէ, ինչ որ աղջկա անուն ունի լինի։ Ռուլադա, ճոճ ռուլադա։ Սա ռուլադա չի, սա գերկուլես է, հիշում եք գերկուլեսը, անիմաստ մեծ, իշա կոնֆետ էր։ Okay, ուտենք մեր տիկին ռուլադա։ Բարը կծենք։ Ես չլսեցիք։ Բայց ես որ հիշեցի։ Մի հատ երեխա կար, հիշում եմ փոքր էինք, այդ երեխան ծանոթ մեկի երեխան էր, որ մեր տուն էինք գալիս, մենք առյուծ ունեինք փափուկ։ Այդ առյուծը առնում էր։ Ու բոլորին տանը վառակի։ Ինչի հիշեցի, չգիտեմ ինչի։ Ոնց որ այսօր հուշերի օրը։ Հետո ես ու աղբերս լավ խաղում ծիծաղում ենք։ Փոքր էինք, բայց շատ լավ երեխեք էինք։
Բան ասացի փոքր ենք, բայց շատ լավն ենք, թե լավն ենք, փոքր ժամանակ ենք, լավ կծում ենք, շոկոլադ կոնֆետ ենք ուտում։ Rice Krispies-ի պես խրթխրթանամ։ Միջուկն էլ բացուցի։ Շատ կաթնային շոկոլադ է։ Այս մեջը ինչ է, ուրիշ չեմ հասկանում։ Վաֆլիով է, հա, վաֆլի, համ վրան է խրթխրթան բանը, վաֆլիները, համ էլ վաֆլի մեջ է։ Գրեթե մեծ կծես փորձես, վատը չի, ինչ որ պնդուկի համ ունի։ Ինչ է վրա, բանի համ է։ Չասեմ ինքը հետ չի սիրում։ Ֆիստաշկայի համը, ֆիստաշկա տանել չի կարողանում։ Հասկացի ֆիստաշկայի համը։ Լավներ։ Շատ։ Այ տենց կտանջեմ ես քեզ այսօր։ Անդրադառնանք մեր Զեֆիրին։ Ցիտիկներն էլ են ուզում։ Մամաս ուշքից գնալու է, որ այս պատմությունը պատմեցի։ Տեսնենք արդյոք մեր երազանքի Զեֆիրն է, թե Որպես նման է, Զեֆիրա, միշտ սիրել եմ Զեֆիրը շոկոլադով, տուփերով էին վաճառում, բոմբոնյեր կայի տուփով, որ թարմ է լինում վրա այդ շոկոլադը խրթխրթան, բարակ, սև շոկոլադ էր։ Դուք եկավ, հա, վատը չէր Զեֆիրը, շատ քաղցր է։ Ամեն շատ քաղցր։ Շատ քաղցր է։ Քաղցրը շատ են։ Դե արել են, որ չփչանա։ Քաղցրը չէ, որ պահում է, չէ։ Այս վերջին ենք ուտում, ընդեղ մի երկու գույն էլ ունեմ, ռոշե, ինչ էր, ռոշե ունենք կանաչ, ոսկին կերանք, որը կերանք ռոշեի, այս մյուս գույնն ունենք, այս էլ կերանք, չէ, շատ տեսականի, սուրինք հա շատ տեսականի եմ վերցել, ստրես էի ապրում, ասում էի ոնց եմ այսքանը փորձելու, այս լավ տակից դուրս եկանք, այս էլ մյուս տեսակն է Զեֆիրի, գլազիրովանին է, Միջուկ պետք է ունենա, անկապ միջուկ է, ասենց մի փոքր, կարամելային, երևի միջուկով մասը ուտենք, որ հասկանանք ինչի մասին է, թե չէ նույն Զեֆիրն է, այն մյուսից ոչ մանով չի տարբերում, ուղղակի սրա միջուկի այս մասում մի փոքր ոնց որ խտացած կաթ են պստացրել, ուղիղ մի փոքր, որ ավելի լավ հասկանաք, ցույց տամ այսքան։ Կարամելա, սովորական կարամելա, ու դե ես մեկնիլ արդեն Զեֆիրն է, սովորական, օքեյ, վատը չէր, Զեֆիրի համուներ, արա մեր քեզ չեմ տալիս, հերիք եղավ, բոլ եղավ, վերջ եսորվա մեր համտեսում պարահանդեսը, խնջույքը, մի քիչ ուրիշ ձևով ավարտեցինք, բայց ես թվում է լավ էր, վատ չէր, մաքրոթի դուրս եկանք, իրար հետ քաղցրացանք, սուրճ խմեցինք, ձեզ շնորհակալ եմ, որ դիմանում եք կպել էր, ինչ էին ասում, որ բաժակի տակ ապսեն կպած էր լինում, հլը կասեք, մի բան ասում էին, որ բաժակը շուռ էին տալիս, հետո կպած էր լինում, այ քեզ բան, լրիվ մոռացել եմ, բայց կար տենց բան, մի խոսքով կհիշացնեք, ձեզ էլ շնորհակալ եմ, որ դիտեցիք, դիմացաք, ձեզ լավ նայեք, առողջ եղեք, ամեն ինչ շատ լավ է լինելու, վստահ եմ լավ է լինելու, այնպես որ ուժեղ ենք, դիմանում ենք, ապրեք, կհանդիպենք։